Մի տեսակ շատ անհետաքրքիր է։ Ընդդիմությունը ասելիք չունի ընդհանրապես։ Ես ուզում եմ հիշել էլի այս 5 տարիներին ինչ են արել։ Հիմա մի տեսակ ընտրություններից կես տարի առաջ տոտալ լռություն է տիրում։ Ազգային ժողովի դահլիճը դատարկ է, բայց ես հիշում եմ, ոնց էր Արթուր Խաչատրյանը այս ամբիոնից սենց թափահարում, ասում, «Էս խաղաղության թուղթ չի, սա թղթի կտոր է ընդամենը»։ Շատ լավ եմ հիշում։ Ես հիշում եմ ինչպես էին իմպիչմենթի գործընթաց օրինակ սկսել, որ եթե մեկ ամիս ավել էս կառավարությունը մնա, երկիրը կործանվելու է։ Ես հիշում եմ ինչպես էին գուժում ամեն ամիս Սյունիքը տալու են, միջանցքը տալու են, ադրբեջանցիները գալու են, բոլորի տները մտնելու են, թշնամին գալիս է ձեզ կոտորի։ Շատ եմ հիշում, շատ լավ եմ հիշում այդ դաշտի տորպեդահարումը, որ 5 տարի թե փողոցում, թե ստեղ ազգային ժողովում, թե ամբողջ մեդիա դաշտում, ինչպես էին վախի, սարսուռի եւ դժոխքի մեջ պահում ՀՀ քաղաքացուն։ Բա ինչ եղավ, ժողովուրդ ջան, դատարկ աթոռների հետ ենք էլի զրուցում։ Ինչ եղավ ձեզ։ Խաղաղության նախաստորագրված փաստաթուղթն էլ այդ ժամանակ ձեզ չկանգնեցրեց, շարունակեցիք նույն թեզերը շարունակել։ Թրիփ նախագիծն էլ դեռ չի կանգնեցրել ձեզ, բայց շուտով հասկանում եք, չէ, որ հողի վրա այդ պրոյեկտը տեղի է ունենալու։ Ինչ եք ասելու, էդ էլ չգիտենք։ Ընդդիմությունը պրավալի է ենթարկել իր բոլոր, բոլոր, բոլոր նարատիվները, ինչ է մնացել քաղբանտարկյալների թեզը։ Քաղբանտարկյալները նրանց օրենքի առաջ կանգնած ընկերներն են, որ պետք է պաշտպանեն գոնե այս 6 ամսվա ընթացքում ամբիոնից ելույթներ ունենան, որ հանրությանը ասեն, որ գործ ենք անում։ Հայաստանի Հանրապետությունում քաղբանտարկյալներ չկան։ Հայաստանի Հանրապետությունում կան կաշառակերներ, որոնք կանգնած են դատարանի առաջ։ Հայաստանի Հանրապետությունում կան ահաբեկչություն պլանավորողներ, որոնք կանգնած են դատարանի առաջ։ Եվ ինչ թեզերով են նրանք պաշտպանում, էլի, ասում է, ով ընդդիմանում է, դառնում է խղճի բանտարկյալ։ Բա ձեր, դուք, ձեր ղեկավարները ինչ գործ ունեք ստեղ։ Այս 5 տարվա մեջ ժողովուրդը մեզ միակ մեղադրանքը էդ է ասել. Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, ինչ գործ ունեն ազատության մեջ։ Այդ որ ընդդիմանում են, լավ չեն ընդդիմանում իշխանությանը, թե իրանք արտոնյան են, որ իրանք ազատության մեջ են, բայց որոշ մարդիկ դատարանում։ Եվ ամենակարևորը, ում են պաշտպանում։ Պաշտպանում են կաշառքի գործով օրինակ անցնող Վարդան Ղուկասյանին։ Վարդան Ղուկասյանին, որին այսօր պաշտպանել է ՑՍԿՊՍՍ-ի նախագահը, այսինքն Կոմկուսի, ԽՍՀՄ Կոմկուսի նախագահը եւ Սերգեյ Լավրովը, եւ նույն բառամթերքով։ Ես կխնդրեմ այս զուգադիպության մեջ ոչ մի այլ բան չփնտրել, զուտ պասերով երեխեք։ Նաև բոլոր կաշառակերներին երկար տարիների կյանք մաղթենք քրեակատարողական հիմնարկներում։ Հասմիկ Հակոբյան։